Ողջույն, սիրելի հետևորդներ։ Ուրեմն շատ ուրախ եմ, որ մենք շատանում ենք, ավելանում ենք, դա ավելի շատ է ոգևորում աշխատելու համար։ Ուրեմն այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ շուղերով գործված շատ հեշտնասկի, շատ արագ է գործվում սայնց հեշտնասկի, երևի թե չեմ կարող ասել, որ գոյություն ունի։ Ուրեմն բաղկացած է ընդամենը ուղիղներից այստեղ, եւ թարս կողմում եք ուղիղ գործում եւ ուղիղ կողմում։ Իսկ սա ընդամենը ռեզինկա է։ Ոչ մի դժվարություն չկա, կարող եք շատ հանգիստ գործել։ Ուրեմն եթե դուք գործելու եք մեկ ուրիշ թելով, ես գործել եմ նման թելով, սա այստեղի թելերից է, ճիշտ ասած գրված չէր քանի 100 գրամի մեջ քանի մետր է, երևի թե սա 100 գրամը կլինի մոտապես 200-220 երևի մետր, որտեղ ինքը շատ հաստ չի։ Ուրեմն գործում եք անպայման, եթե փոխելու եք թելը, եթե փոխելու եք շուղերը, ես գործել եմ սա 4 համարի շուղով։ Այստեղ ես ուրեմն սկսել եմ, բայց ես ձեզ ուրիշ ձև ցույց կտամ, սա 4 համարի շուղով է գործված։ Ուրեմն սա հավաքել եմ 80 օղակ, կլինի 6 կամ 7 համարի կոշիկը, հա, հագնողի համար։ Ինքը մի փոքր նեղ եղավ, ինձ թվում էր կլինի 9.40, բայց եթե 9 եք հագնում եւ ձեր ոտքը շատ բարակ է, կլինի, եթե հաստ է, եթե թաթը լայնն է, ուրեմն սա բացարձակ չի լինի, կամ կլինի շատ քիփ, մի քանի անգամ հագնելուց կլոճվի, բայց կարծում նասկին պետք չի մանավան տան մի փոքր ավելի քիփ նստի։ Ուրեմն եթե թելը փոխեք, պարտադիր օրինակ գործեք 10 կամ 20 հատ օղակով, բարձացեք միայն ուղիղ եւ կզգաք քանի սանտիմ է լինում։ Բացի դա էլ, հետո չափում եք թաթը, թաթից չափվից հանում եք 2 սանտիմ։ Ուրեմն սա պարտադիր 7-ից մինչև 40 հագնողի համար պարտադիր սա գործում եք 20 շարք ուղիղ եւ թարս, էլի միայն 20, 10 ուղիղ, 10 թարս։ Սա ես գործել եմ 18 շարք, այսինքն միայն ուղիղ եմ գործել, թարս եւ ուղիղ շարքերում 18 հատ։ Ուրեմն հիմա եթե դուք գործում եք, փոքրերի համար ես հետո ցույց կտամ, որովհետև այդպես երբեք չեմ գործել։ Կգործեմ, կբացատրեմ ձեզ, օրինակ սա այս հատվածում ինչքան կարելի է փոքրացնել, այս հատվածում ինչքան։ Օրինակ հիմա եթե 39.40 եք հագնում, արդեն սա ոչ թե 18 կանեք, այլ 22 կամ 24, կախված թե ինչքան է ձեր թաթը լայն։ Ուրեմն ես հիմա օրինակ եմ այսպես գործել, գիտեք, ամանորա դիմացը, եւ այդքան ժամանակ չծախսելու համար նասկի վրա ես ուզում եմ ձեզ օրինակով ցույց տալ, կարծում եմ բոլորդ կհասկանաք, եթե հանկարծ չհասկանաք, ինձ անպայման գրեք, չնայած այստեղ հասկանալու ոչինչ չկա, շատ հեշտ է, շատ։ Այն նման հեշտնասկի, ասում եմ, դուք երբեք չեք գտնի, որտեղ որ ուզենաք գործեք։ Ուրեմն գործում ենք միայն ուղիղ, մի քանի շարք գործենք, միանամ, ամենի վերջը որոշեցի գործել սրանով։ Ուրեմն ես հավաքել եմ 80 օղակ եւ արդեն մի քանի շարք բարձացել եմ միայն ուղիղ։ Կհանդիպենք արդեն այս անցման հատվածում, որ արդեն պետքա գործենք ռեզինկա։ Գործում ենք 7 համարի, 6-7 համարի ոտքի համար, գործում ենք 18 շարք եւ վերադառնում։ Այս միայն ուղիղը գործեցինք, մոտավոր ինքը լինում է 5 սանտիմ,
հաջորդը պետքա լինի 6 սանտիմ։ Ուրեմն հիմա գործում ենք ռեզինկան, ռեզինկայի համար ես փոխել եմ թելը, որ մի քիչ ավելի պարզ լինի ձեզ համար այդ անցումը։ Ուրեմն կարող ենք նաև թելը կապել։ Այս մյուս թելը ձգում ենք և շամնակում գործել։ Ես ես մյուս թելը երկու տակ եմ վերցրել, քանի որ ինքը շատ շատ է բարակ, սան համապատասխան չեր։ Հիմա գործում ենք երկու ուղիղ երկու թարս։ Ուղիղ երկու թարս, մինչև վերջ։ Գործում ենք 20 շարք և վերադառնում։ Միայն երկու ուղիղ երկու թարս։ Դուք էլ կարող եք այս մեջտեղի հատվածում ուրիշ գույն անել։ Մենք հանդիպենք 20 շարքից հետո։ Ուրեմն գործեցինք ռեզինը, երկու ուղիղ երկու թարս։ Ռեզինը արդեն լինում է 6 սանտիմ, այսինքն մինչ այս գործել ենք 11 սանտիմ։ Եվս 5 սանտիմ պետք է գործենք միայն ուղիղ և կվերադառնանք, այսինքն գործում եք 18 շարք, սա գործել ենք 20 շարք։ Եվ այստեղ հիմա պետք է փոխենք նորից թելը։ Դե եթե դուք ուզում եք այսպես գործել, ինչպես որ ես հիմա ցույց եմ տալիս, կարող եք այս ռեզինկայի փոխային ուրիշ ուզոր գործել, ինչ ուզոր, որ ցանկանում եք էլի սիրուն կլինի։ Այսպես նախորդը ձգում ենք, զայլենք, պահում հետը, որ չթուլանա և գործում ենք, միայն ուղիղ։ Հանդիպենք 18 շարքից հետո, որպեսի ցույց տամ ինչպես պետք է փակել և ինչպես ենք կարում։ Հա, ավարտեցինք, հիմա միասին կփակենք։ Ուրեմն փակելու մոտավորապես 3-4 տեսակ կա, եթե ոչ ավել։ Ես հետո առանձին տեսանյութ կպատրաստեմ, հիմա կփակենք հետևյալ կերպ։ Ուրեմն երկուսը միասին գործում ենք ուղիղ և հետ վերադառնում։ Կրկին երկուսը միասին գործում ենք և հետ վերադառնում։ Այսպես մինչև շարքի վերջ։ Շուղերը շատ մեծ են, չեմ կարողանում։ Նա կլինի երևի կլոր շուղերով գործեն, այդպեսի, եթե դուք է չեք կարողանում երկարով։
Այսպես մինչև վերջ։ Այսպես ավարտել։ Ուրեմն վերջին միասին անում ենք, անում, թելի ներսով անցկացնում ենք, անցկի ներսով այսկն անցկացնում ենք թելը և ձգում։ Եթե դուք էլ ինձպես երկու գույնով եք արել, այստեղ պետք անպայման ենպես անեք, որ թարս կողմում լինի։ Հիմա, ուրեմն այս թելերը կտրենք, ավելորդ, ուրեմն ավելորդ թելերը հանեցինք, հիմա թելը թողնում եք բավականին երկար, որ հիմա պետք է կարենք, ուրեմն ինչպես ենք կարելու։ Այսպես իրար վրա եք տեղադրում, սենց բացա։ Դու տեղադրում եք իրար վրա, մենք կարելու ենք, ուրեմն այսպես ուղիղ և սա, այստեղ ոչինչ չենք կորացնում, ինչպես որ կա ուղիղ այսպես կարում ենք, ուրեմն կարում ենք ուղակը ուղակի վրա դնելով։ Ուրեմն կարել ենք մինչև այստեղ, չենք կորացնում, ոչինչ չենք անում, շարունակում ենք ուղակների միջով կարել, այսպես ամեն ուղակը ուղակի դիմաց և կարում ենք, կարում ենք մինչև այստեղ։ Թել չկար, ես մի կողմը եթե կնկատեք, մի քիչ ուղի բարակ աստացվել, բայց կարծում եմ կհասկանաք, պետք է սա 5 սանտիմ լինի, այստեղ մի քիչ-քիչ աղել։ Ես արդեն թելեր եմ գնել, որ ամանորից հետո իրարդ գործենք։ Մրակար ենք տալիս, այսպես, և վերջ, ու թել արդեն կարող ենք այսպես վարանքներով մծնել, վերջ և կտրել։ Նայք ինչպես է լինում ինքը, քանի որ այստեղ ռեզին կայա, մայրան պտտեցնում ենք այսպես և պատրաստում էր նասկին, այստեղ այսպես, ու մեր նասկին երկար կկրունկ չունի, այս երկարությունը կարող եք գիտրի որպես անել, բավական երկար ու իրան մի քիչ որ լայն անեք, արդեն այստեղ եք կարող եք այսպես ծալել, թե կուսենք ինչ-որ բանջիկ անել կամ չգիտեմ, ինչպես որ կցանկանաք։ Այսօր այսքանը, այս տարվա իմ վերջին տեսանյութն է սա, բոլորիդ գալիք նոր տարին շնորհավոր, թող այս տարի խաղաղություն լինի, ես էլ 6 տարի է չեմ եղել Հայաստանում, գամ ամեն ինչ հանգիստ լինի։ Շնորհակալ եմ, այսօր այսքանը, պակա։